խաղում ենք մաթեմատիկական խաղերից սուդոկո։ Ո՞նց ենք խաղում սուդոկո խաղը։ Սուդոկուի մեջ մեծ քառակուսի կա։ Այդ փոքր քառակուսիկների մեջ պետք է 1-ից 9 թվերը դնենք, որպեսզի հաղթենք։ Անկյունակի թվեր պետք է չլինեն, անկյունագծով, ուղիղ և կողք։ Եթե ստեղ 6 կա, դա սխալ է, բայց եթե 6-ը ստեղ մուգ գծով չլիներ, արդեն ճիշտ կլիներ։ 4 կամ 8, 9 դնենք, չենք կարող։ Ենք կարող ստեղ 5 դնել, իսկ եթե ստեղ օրինակ 3 դնենք, կկարողանանք հաղթել։ Կա, ուրեմն այդ թիվը չենք կարող դնենք, եթե որ այդ թիվը դնենք այստեղ, ուրեմն եթե այստեղ օրինակ դնենք 4, եթե այստեղ 4 կա, այսենց պետք է բերենք, եթե այստեղ 4-ը եղավ։ Նայենք, որ անկյունագծով կողքով, եթե ստեղ կա, ուրեմն չենք կարող դնել։ Դիմել չենք։ Այստեղ մուգ գիծ է, մուգ քառակուսի է ու ստեղ գիծ են, եթե այստեղ 1 է, օրինակ, եթե ես դնեմ 1, ու մեկը այս մուգ բանում լինի, կպարտվենք, մի հատ պարտվանք կստանանք։ Օրինակ, եթե ճիշտ թիվը դնենք, հիմա այստեղ 2 կա։ Այո, ուրեմն այստեղ ինչ կդնենք։ 7։ Այո։ Օրինակ, եթե այստեղ կապույտ բանը, ուրեմն ճիշտ է։ Իսկ դատարկ վանդակում որ թիվն է պակասում։ Պակասում է։ Այո։